Նույն քրիստոնեությունը ունի տարբեր ուղղվածություն՝ բողոքական, առաքելական, ուղղափառ, կաթոլիկ, դրանք ուրիշ բաներ են։ Եւ կան աղանդներ, Եհովայի վկա, բան, անուն ինչ է այդ, կյանքի խոսք եւ այլն։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, երևի այդ կյանքի խոսքի ժողովուրդն էլ ըսկի տեղյակ չեն, որ իրենց ամեն ընտրությունից ընտրություն վաճառում են։ Վաճառում են բառիս ամենաբուն իմաստով։ Կոնկրետ փաստով եւ դեպքով նշել եմ դաժե մոտս 2021 թվականի ազգային ժողովի ընտրությունների ընդառաջ ուր է Վանեցյանը, թող գա ներս։ Արե Վանեցյան։ Վանեցյան Արթուրի կաբինետում, այս կաբինետում, օֆիսում, այսպես ասած, օֆիս ա եկել Արթուրը կյանքի խոսքից։ Ճիշտ է, Վանեցյան, 2021 թիվ, եթե ես մի բառ խաբում եմ, Վանեցյանը կարող հանդես գա պաշտոնական հայտարարությամբ, ասի ստում ա, այն ժամանակ ես գիտեմ ինչ կներկայացնեմ։ 2021 թվականին ԱԺ ընտրություններին ընդառաջ, նորից եմ կրկնում, Վանեցյանի մոտ ա եկել այն ժամանակ ԿԳԲ մինիստր, ընդառաջ ընկեր Արթուրը եւ առաջարկել է մեկ հոգու, մեկ ձայնի դիմաց 20,000 դրամ։ Այսինքն դուք ինձ տալիս եք մի ձայնի դիմաց 20,000 դրամ, ես իմ հավատացյալ ժողովրդին քարոզում եմ, որ պիտի գնան ընտրեն, խոսքի օրինակ, այս կամ այն բանը, կուսակցությանը։ Հանուն արդարության պիտի ասենք, լինեմ ասում է լավին լավ, վատին վատ, Վանեցյան Արթուրը մերժել է, ասել է իդի նախսույ։ Ճիշտ է։ Այսինքն այս ժողովրդին հրապուրելով, վարակելով, ուղեղները լվանալով, շեղելով, տանելով, բերելով, X պահի, ինչքան նման մարդկանց քանակը շատանա, օգտագործում են այս կամ այն քաղաքական ուղղվածությանը սատարելու համար։ Ցանկացած կրոնական կազմակերպություն, որը որ դուրս է եկեղեցիներից, նաև ինչու՞ չէ, եկեղեցիները նույնպես, դուրս է եկեղեցիներից, իրանք ֆինանսավորվում են, աջակցություն են ստանում, ուղղորդվում են այս կամ այն գերտերության արտաքին հետախուզության ծառայությունների շնորհիվ եւ միջոցներով։ Այդպիսին է նաև կյանքի խոսքը եւ նմանատիպ այլ աղանդներ։ Վարդան Ղուկասյանը կա եւ կմնա անհավատ, աթեիստ։ Դա եւս մոտեցում է իմ հավատը, իմ կրոնական ուղղվածությունը, դա երկրի պետականությունն է, իմ երկրի հողն ու ջուրն է, իմ երկրի քաղաքացին է։ Դրանից դուրս իմ ծնողն է։ Եվ յուրաքանչյուր քաղաքացի, ով անձ, ով հավատացյալ է, պիտի ամենայդ առաջինը, էլի դուք հավատում եք ավելի